Մամ, զզվեցրեցիք արդեն։ Ինչ ա եղել, ինչ եք էլ, Մարին, ինչ ա եղել, ինչ են, ինչ, սաղ թաղով ձեր ձենն ա։ Հա, հասկացա, հա, հիմի թող մի երկու օր գնան մնան, ինչ ա եղել, ինչի չեն թողում, թող գնան, տղա են, տղա են, թող էտան մի երեք գիշեր էլ մնան, իա, դուք ջահել չեք եղել։ Ազիզ, ես փողը կտամ, դուք գնացեք։ Ես երեխու հետ փողը կտամ, իմ կողմից թող էտի լինի։ Վայ, տեղածը 10,000 դրամ ա, Մարին, Վարդան։ Հի, լավ։ Ես էլ, ինձ էլ ա իմ ծնողը հարգել է, ինձ էլ հաճել, բալես մոտ, ես կոֆեն չեմ կարող խմել, մի հատ քաղցր կավտոն բերել էի։ Մարին, դե արի, ինչ ես անում, արի նստի էլի, բալես սաղ չէ, էսի հետ տարտի։ Լավ, տեսավ մերը, մի լավ բան տեսավ, ոնց կլինի, լավ, էս էլ թողեմ ձեզ։ Էսի մենակ ելներ, բերեր հերիք ա։ Էս Անիկա Սվիտի քաղցրները չի լինում, ես կոֆե չեմ կարող խմեմ, չգիտեմ, խանութ է, որ խանութ է։ Տեսա մի անգամից մի բան առնում, գցում եմ ավտոն, որ հետո սենց տեղ գնում եմ, դատարկ սեղան են դնում, գոնե ես իմ քաղցրը ունենամ։ 10,000-ը, բարձաչոկը 10,000-ն ա, գնա վերցրա, բալես, էդի ձեր Ծաղկաձորի փողը։ Վերցրեցի, բալես, բայց էսի տար տեղը դիր, մի դուր բանալին, էս տար տեղը դիր, մերը չտենա, ես էս ռուլետը իրիկունը չայի հետ, էլի։